Նարեկ Սարգսյանն իր Facebook-յան էջում գրել է. «Մի դաժան բան ասեմ, որ շատերին թերևս դուր չի գա, սակայն ոչինչ։ Մանավանդ, որ այսօր ուզում էի համերգ գնալ եւ քաղաքի խցանումների պատճառով ըտենց էլ տեղ չհասա, փոքր-ինչ նյարդայնացա։ Այժմ ուրեմն ասեմ, ովքեր են այն մարդիկ, որ Նիկոլ Փաշինյանին համարում են դավաճան, իսկ Վազգեն Սարգսյանին հերոս։ Ես դա չեմ հասկանում, որովհետև Նիկոլ Փաշինյանը մեկը մեկին կատարել է Վազգեն Սարգսյանի ասածը։ Վազգենն ասում էր, թե Լեռնային Ղարաբաղի հարցում կզիջենք այն ժամ, երբ հարկադրված կլինենք։ 26 տարի հարկադրված չէինք, չզիջեցինք։ Այժմ հարկադրված ենք, զիջում ենք։ Ահա ամբողջը։ Հենց Վազգեն Սարգսյանի հանճարեղ պլանի հետևանքով է, որ ադրբեջանցի զինվորը նստել էր նրա արձանի գլխին։ Նստելը դեռ քիչ էր, կարող էր ավելի բռի ձևով պղծել արձանը, ու պղծողներ դեռ կլինեն։ Եվ ես այստեղ մեծ արդարություն եմ տեսնում։ Մեզ համար դաժան, չափազանց դաժան։ Սակայն ով ասաց, թե արդարությունը չի կարող լինել դաժան։ Մասնավորապես, երբ մի մատ երկիրը 26 տարի անընդմեջ թքում է աշխարհում ընդունված օրենքների վրա։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է Պաշտպանության նախկին փոխնախարար Գագիկ Մելքոնյանը։ Պարոն Մելքոնյան, թեպետ հրադադար է, բայց Ադրբեջանի բանակն Արցախում հայկական վերահսկողության տակ գտնվող որոշ գյուղեր է ներխուժում։ Հայկական կողմն ունի նոր գերիներ։ Այս անվտանգային խնդիրներն ինչպես պետք է լուծվեն։ Քանի որ ռուսական վերահսկողության տակ է, ռուսներն են պատասխան տալու այդ ամենի համար, իրենք պետք է լուծեն այդ հարցերը։ Այդ եռակողմ համաձայնագիրը կնքել են 3 երկրների ղեկավարները եւ ամեն մեկը պարտավոր է իր կնքածի եւ ստորագրածի համար պատասխան տալ։ Քանի որ ռուսական զորքն է այնտեղ, նրանք նաեւ անվտանգության երաշխավորներն են։ Այն ժամանակ եղել է պայմանավորվածություն, որ զորքերը պետք է կանգնեն այն կետերում, որտեղ կանգնած են եղել նոյեմբերի 9-ի դրությամբ։ Հիմա ադրբեջանական զորքն արդեն խախտում է այդ պայմանները, իսկ Ռուսաստանը պետք է դա ի գիտություն ընդունի եւ կարգավորի այդ բոլոր խնդիրները։ Եթե մենք միջամտենք, ուրեմն պատերազմը շարունակվելու է։ Դրա համար մենք ռուսներին պետք է ասենք, ձեր խոսքի տերը եղեք եւ կատարեք պայմանավորվածությունը։ Այսինքն Ռուսաստանի առաջ պետք է հստակ պահանջներ դնել։ Այո, մեր պահանջն ավելի շատ Ռուսաստանից պետք է լինի, քանի որ Պուտինն է ստորագրել այդ հայտարարության տակ։ Թող բարի լինեն, կատարեն իրենց պարտականությունները։ Բայց մենք տեսանք, որ ռուսական կողմը հրադադարի խախտման դեպքով հասցեական հայտարարություն չարեց, այսինքն դարձյալ չի նշվում, որ Ադրբեջանն է խախտում փաստաթղթի կետերը։ Ինչ պետք է անել։ Մենք հավատարիմ ենք մնացել կնքված հայտարարությանը։ Նրանք բազմիցս խախտում են, դրա համար ռուսներն արդեն պետք է մտածեն, ինչ կարելի է անել։ Մեր ղեկավարությունը դիմում է ռուսներին, որ այսպիսի դեպքեր կան։ Խծաբերդից մարդիկ են տարել, բայց իրավունք չունեին տանելու, ռուսները չպետք է տային։ Ինչ է նշանակում գան ասեն այս գյուղն ազատեք, կամաց բոլոր գյուղերը կազատեն։ Ադրբեջանն ինչ նպատակ է հետապնդում այս գործողություններով, անկայունություն ստեղծել։ Իհարկե, ցանկանում են եւ մեր ներքին քաղաքականությանը խառնվել, որպեսզի ավելի անկայուն դառնա երկրում իրավիճակը եւ նաեւ իրենք թելադրեն իրենց կամքը։ Սյունիքի մարզում բնակիչները բողոքի ակցիա են անում, սահմանագծման աշխատանքները Հայաստանի հետ սահմանին իրականացվում են ԽՍՀՄ քարտեզներով, ինչ անվտանգային խնդիրներ են առաջանում այդ դեպքում։ Ներկայումս մեր տղաները կանգնած են Վարդենից Ջերմուկ հատվածում, մերոնք իրենց հետ վերցրել են սովետական Հայաստանի սահմանները, սահմանը գծել են, քար են շարել այդ սահմանի ուղղությամբ։ Սահմանից 50 մետր այս կողմ մերոնք են նստած, 50 մետր այն կողմ իրենք։ Կա այնպիսի դիրք, որ իրենք 200 կամ 300 մետր հեռավորության վրա են մեզանից։ Բայց անվտանգության հարցեր են առաջանում, չէ՞։ Այո, դիմացը ձմեռ է, այնտեղ արդեն 1 մետր ձյուն է նստած, հիմա ամեն մեկն իր հենակետում նստած է։ Մինչև գարունը բացվի, արդեն շատ բան կփոխվի։ Այն պայմանագրերը, որոնք պետք է կնքվեն, դեռ այդ բոլոր հարցերին պետք է անդրադառնան։ Հայկական կողմը կարող է պայմաններ դնել։ Եթե խորհրդային միության սահմանը դա է եղել, մենք չենք կարող ասել, գիտեք ինչ, մենք պետք է գանք եւ ձեր հողի մեջ մտնենք։ Կամ իրենք չեն կարող ասել, պետք է գանք ձեր հողի մեջ մտնենք։ Այդ սահմանները պետք է մնան որպես մեր սահմաններ։ Մենք պետք է մեր բանակը ստեղծենք, որ կարողանանք մեր երկրի սահմանները նորմալ պահել։
Այս իրավիճակից դուրս գալու ինչ ելքեր եք տեսնում, որպեսզի խաղաղությունը փխրուն չլինի։ Այնքան դժվար չէ պատերազմի ժամանակ, ինչքան պատերազմից հետո։ Մենք տեսնում ենք, թե պատերազմից հետո ինչ խնդիրներ են առաջանում, դեռ նոր խնդիրներ են առաջանալու։ Եվ տարբեր կուսակցություններ այս իրավիճակում մանիպուլյացիա են անում եւ դեռ կանեն։ Դեռ շատ բարդ փուլ է սպասում մեզ, բայց պետք է դուրս գանք այդ վիճակից։ Իսկ դուրս գալու միակ տարբերակը համախմբվելն է։ Աթոռակռվին պետք է վերջ տալ, մի հատ համախմբվենք, տեսնենք ինչ ենք կարողանում անել։ Միանշանակ է, որ այս իրավիճակից դուրս ենք գալու։ Պատերազմից հետո ընդդիմադիր ուժերը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով բողոքի գործողություններ են անցկացնում, որոնց նախատիպը մենք տեսել ենք 2018-ին։ Նիկոլ Փաշինյանի կիրառած տեխնոլոգիաներով հնարավոր է նրան հեռացնել։ Նշեմ, տեխնոլոգիաներն ինչ-որ առանձնահատուկ նշանակության չեն, որ այս գործընթացի համար իրենք աշխատում են, իսկ մեկ այլ գործընթացի համար չեն աշխատում։ Տեխնոլոգիաներն ընդամենը հնարքներ են, որ քո առջև դրված խնդրին հասնես կարճ, արդյունավետ ձևով։ Կարևոր չէ 2 տարի առաջ տեխնոլոգիաներն ինչ նպատակի համար ես օգտագործել, հիմա ինչ նպատակի համար։ Եթե այս տեխնոլոգիաները կիրառես, դու արդյունք կստանաս, թե չէ։ Մարդուն, որը 2 տարի առաջ այդ տեխնոլոգիաների կիրառմամբ հաղթել է եւ եկել իշխանության, կարելի է հաղթել դրանց կիրառմամբ։ Մի քիչ այդպես չէ, մարդը տեխնոլոգիաների միջոցով է հաղթել, որովհետև տեխնոլոգիաներն իրենք աշխատում են։ Բայց այստեղ միանշանակ չէ, որ հենց կոնկրետ այդ տեխնոլոգիաներով հաղթեց, որովհետև կային շատ կարևոր գործոններ եւ այդ գործոններից մեկն այն էր, որ մյուս կողմը նույնպես այդքան ցանկություն չուներ իշխանություն պահելու եւ շատ դեպքերում պայմանավորված ձևով իշխանությունը հանձնվեց 2018-ին եւ ոչ թե Թավշյա հեղափոխությամբ։ Հայաստանի Հանրապետության քաղաքական պրոցեսներում շատերը տեսնում են դրսի ազդեցություն, մասնավորապես Մոսկվայի ձեռքը։ Կան մարդիկ, որ նաև արևմուտքին են այստեղ քաղաքական ազդեցություն վերագրում։ Ինչպիսի ուղերձներ են գալիս դրսից եւ ինչ նպատակ ունի օրինակ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դաշտում, կա որևէ ուղղորդում ներքաղաքական պրոցեսներում։ Նախկինում էլ արտաքին քաղաքական կենտրոնները Թրամփից առաջվա ԱՄՆ-ն, Եվրամիությունը, Ռուսաստանը, նաև Իրանը միշտ էլ խաղադրույքներ են կատարել Հայաստանում այս կամ այն քաղաքական ուժի վրա։ Ռուսաստանն ընդհանրապես հիմնականում իշխող քաղաքական ուժի վրա է խաղադրույք կատարում, վերջերս էլ սկսել է հանդիպել ընդդիմադիր ուժերի հետ։ Այո, արտաքին քաղաքական կենտրոնների ազդեցությունը Հայաստանի վրա բավականին ուժեղ է։ Ուղղակի տեղի ունեցան որոշակի գործընթացներ, օրինակ Թրամփը գալով իշխանության փոքր-ինչ այլ քաղաքականություն վերցրեց, քան Օբաման էր վարում։ Չենք կարող ասել Թրամփը աջակցում էր Հայաստանում արևմտամետ ուժերի ձևավորմանը։ Եվրամիությունն իր փախստականներով էր զբաղված, այլ խնդիրներով։ Ուշադրությունն այդ ուղղությամբ էր։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, նա իր դիրքը ամրապնդում էր կամաց-կամաց, իսկ այս պատերազմից հետո, երբ Հայաստանը կապիտուլյացիա ստորագրեց Ադրբեջանի առջև, այստեղ Ռուսաստանի դերն էականորեն ավելացել է, խիստ է ավելացել։ Եթե խաղաղապահների գործոնն էլ հաշվի առնենք, կարող ենք ասել, Արցախի մնացած մասը վերածվել է Աբխազիայի, Հայաստանը Կալինինգրադի մարզի։ Դա նշանակում է Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանի ներքաղաքական կյանքի վրա էականորեն ավելացել է։